Բարի երեկո, եթերում հալյուրի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Ուժած համայնք 13-ում լրջագույն վնաս գյուղացիական տնտեսություններին նախագահը հանձնարարել է Արմավիրում 17 հակակարգտային կայան տեղադրել, գյուղացիներին անվճար սերմեր տրամադրել ու վերանայել ուժած համայնքներում հողի հարկի հավաքման ու ոռոգման ջրի հետ կապված խնդիրները։ Հայ-ռուսական ռազմավարական գործընկերության վաղվա օրը Ռուսաստանի ազգային օրվա առիթով մեր երկրում Ռուսաստանի դեսպանությունը այցելել Հանրապետության առաջնորդը։ Հայոց ցեղասպանության ճանաչման օրինագիծը վերադառնում է ամերիկյան օրենսդիրի օրակարգ, ներկայացուցիչների պալատի հայկական հանձնախմբի անդամները կոնգրեսի աշխատանքը վերսկսելուն պես օրենսդիրի ղեկավարությանը կներկայացնեն հայոց մեծ եղեռնի ճանաչման նոր օրինագիծը։ Խաչի առեղծվածային հայտնություն հատված ծառի բնին, ինչպես հրաշքն այցելեց Արտաշատ և ինչու։ Ինչ ճակատագիր է սպասվում Վրաստանի հայկական եկեղեցիներին, ինչու է հայ առաքելական եկեղեցու վիրահայոց թեմը հասարակական կազմակերպության անհասկանալի կարգավիճակում։ Թբիլիսիում ամենայն հայոց կաթողիկոսը Վրաստանի նախագահի ու պատրիարքի առջև բարձրացնում է վիրահայ համայնքի ամենազգայուն հարցերը։ Թուրքիան մեկ օր խորհրդանական ընտրություններից առաջ, որոնք են մրցակից քաղաքական ուժերի հաղթատղթերը, ուր է ուզում տանել Թուրքիան ընտրարշավի ֆավորիտը՝ վարչապետ Էրդողանի կուսակցությունը։ Եվ Հյուսիսատլանտյան դաշնքին մշուշոտ ապագայ է կանխատեսում Պենտագոնի ղեկավարը, Գեյթս նահազանգում են ՆԱՏՕ-ում անհետաձգելի փոփոխությունների անհրաժեշտության մասին։ Ռուսաստանի Դաշնության ազգային տոնի պետական ինքնիշխանության մասին հռչակագրի ընդունման օրվա արդիվ նախագահ Սերժ Սարգսյանն այսօր այցելել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն։ Շնորհավորելով դեսպան Վյաչեսլավ Կովալենկոին և դեսպանատան աշխատակիցներին տոնի արդիվ, հանրապետության ղեկավարը նշել է, որ երկու երկրների միջև ձևավորված բարձր մակարդակի ռազմավարական գործընկերությունն օրեցօր ընդլայնում է համագործակցության ոլորտները և համատեղ ջանքերի շնորհիվ կշարունակի ամրապնդվել ի նպաստ հայ և ռուս ժողովուրդների։ Արմավիրի մարզում հունիսի 5-ին տեղացած կարկուտի հետևանքների մասին մարզպետն այսօր զեկուցել է Հանրապետության ղեկավարին։ Հիշեցնեմ, կարկուտից տուժել էր 28 համայնք, որոնցից 13-ը գրեթե ամբողջովին զրկվել է բերքից։ Մարզպետը պատմել է բնական աղետի հետևանքը մեղմելու ուղղությամբ նախագահի հանձնարարականների մասին։ Արտակարգ իրավիճակների և գյուղատնտեսության նախարարություններին Սերժ Սարգսյանը հանձնարարել է արագորեն կազմակերպել հակակարգտային 17 կայանի տեղադրումը, որն ամբողջությամբ կծածկի Արմավիրի մարզի տարածքը։ Մոտ 2000 հեկտար տարածքի վրա բոստանաբանջարանային կուլտուրաների վերականգնման նպատակով գյուղացիներին անվճար սերմեր կտրամադրվեն։ Տարածքային կառավարման նախարարությանը հանձնարարվել է ուսումնասիրել տուժած համայնքներում հողի հարկի հավաքման և ոռոգման ջրի հետ կապված խնդիրները։ Նախագահ Սարգսյանը նաև հանձնարարել է կենտրոնական բանկին գյուղացիների կրած վնասների հետևանքը մեղմելու նպատակով խորհրդակցել առևտրային բանկերի հետ։ Միաժամանակ ռեսուրսները կապված սերմերի հետ ամբողջությամբ կենտրոնացվում է մարզում և երկու շաբթի օրը գյուղնախարարության հետ համատեղ այդ բոլոր սերմերը կտրամադրվի բոլոր վնաս կրած համայնքներին։ Եվ հանձնարարվեց, որպեսզի 30 տոննան նաև դիզվառելանույթ հատկացվի մարզպետարանին, վնաս կրած ուրեմն գյուղացական տեսություններին որոշակի ուրեմն դիզվառելանույթով օգնելու վերաբերյալ։ Հովապետական այցով Վրաստանում է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Թբիլիսիում և հայաշատ բնակավայրերում մեր հայրենակիցներին իր օրհնությունը բաշխելուց բացի վեհապար հայրապետի օրակարգում նաև Վրաստանի հոգևոր ու աշխարհիկ իշխանությունների հետ հանդիպումներն էին և հայ եկեղեցու իրավական կարգավիճակի ու ազգային խնդիրների վերաբերյալ քննարկումները։ Վրաստանի մայրաքաղաքից հաղորդում է Ռուզաննա Վարդերեսյանը։ Վրաց ուղափար եկեղեցու հովապետն ամենայն հայոց կաթողիկոսին ողջունեց հենց հայ վրացական սահմանին։ Իլիա II-ի հրավերով Գարեգին II-ի եղբայրական այցը Վրաստան և հովապետական այցը վիրահայոց թեմ երկար սպասված էր և շատ կարևոր։ Ուղիղ 10 տարի առաջ Վրաստան այցելած Գարեգին II-ի հանդեպ վիրահայերի սիրո ու հարգանքի վկայությունն այն մարդկանց բազմությունն էր, որոնք սահմանին դիմավորում էին կաթողիկոսին։ Վեհապար հայրապետի օրհնությունը հենց սահմանում ստանալու էր եկել մոտ 200 հոգի, մոտակա հայկական գյուղերի դպրոցների աշակերտներից սկսած մինչև բարձր պաշտոնյաներ ու եկեղեցասեր երիտասարդներ։
Ամենայն հայոց կաթողիկոսի բարիգալստյան արարողությունն է Թբիլիսիի Սուրբ Երրորդության տաճարում, ողջունելով հայոց վեհապար հայրապետին, վրաց ուղափար եկեղեցու հովապետը հույս հայտնեց, որ Գարեգին II-ի այս այցը կնպաստի հայ վրացական դարերի խորքից եկող բարեկամության ամրապնդմանը։ Սուրբ Երրորդության տաճարում Իլիա II-ը ցույց տվեց այն դուռը, որտեղ սրբապատկերների շարքում պատվավոր տեղ էր հատկացված նաև Գրիգոր Լուսավորչի սրբապատկերին։ Երեկուշ երեկոյան արդեն նորին Սուրբ Հոծություն Տեր Գարեգին II-ը հյուրընկալվեց Վրաստանի նախագահի նստավայրում։ Հանդիպման ժամանակ հայ-վրացական բարեկամական հարաբերությունների մասին խոսելուց հետո Գարեգին II-ը բարձրացրեց նաև վիրահայ համայնքին հուզող մի շարք խնդիրներ։ Դրանցից ամենակարևորներն են Վրաստանում հայկական եկեղեցիներին իրավական կարգավիճակ շնորհելու և վիճահարույց համարվող հայկական եկեղեցիները վիրահայոց թեմին վերադարձնելու հարցերը։ Վրաստանի նախագահը խոստացավ, որ հավանաբար կստեղծվի մի փաստաթուղթ, որի համաձայն Վրաստանի հայկական եկեղեցիներին կշնորհվի նույն կարգավիճակը, ինչ կարգավիճակ ունենա Հայաստանում վրացական համայնքը։ Այսօր առավոտյան արդեն եկեղեցիները վերադարձնելու և հայկական եկեղեցիներին կարգավիճակ շնորհելու Գարեգին II-ի հարցին պատասխանեց նաև Իլիա II-ը։ Վրացական կողմն էլ ունի իր պահանջները։ Հայաստանում նույնպես կան վրացական եկեղեցիներ, որոնք վերադարձնելն էլ մեր ցանկությունն է։ Մենք նախագահ Սահակաշվիլիի հետ քննարկեցինք այդ հարցը։ Հավանաբար կհրավիրեն գիտնականներից կազմված մի հանձնաժողով, որը կքննի երկու կողմերի ներկայացրած պատմական փաստերը։ Ըստ այդմ էլ պարզ կդառնան մեր հետագա քայլերը։ Գարեգին II-ը հույս հայտնեց, որ մինչև հարցերի վերջնական լուծումը հոգատար վերաբերմունք կցուցաբերվի հայկական եկեղեցիների հանդեպ։ Որոշվեց, որպեսզի առաջնահերթ լուծում տրվի եկեղեցիների իրավաբանական կարգավիճակի խնդրին և այստեղ ճանաչում ունենա վրահայոց թեմը պաշտոնապես որպես հանրային իրավունքի սուբյեկտ և Հայաստանում էլ վրաց համայնքը նույնպես գրանցվի և ճանաչվի որպես եկեղեցական համայնք։ Մեր երկրի օրենքներին համապատասխան։ Մինչև հայ վրացական կողմերը քննարկում էին թե առաջինին, թե երկրորդին հուզող խնդիրներ, ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունը ստանալու եզակի հնարավորությունից օգտվելու նպատակով, ինչպես նաև հայկական եկեղեցիների հետ կապված բարի լուրի սպասումով, Թբիլիսիի Խոջիվանքի Պանթեոնում ժողովվել էր վիրահայերի մի մեծ բազմություն։ Որորդություն է ստանենք մենք մեր Գարեգինին II-ին։ Հայ-վրացական անգամ եկեղեցական հարաբերություններում կան հրատապ հարցեր և մենք սպասում ենք, որ այդ հարցերը կկարողանան երկու վեհապարները կարգավորել։ Ոգևորված ենք, ուրախ ենք, երջանիկ ենք, որ այսօր առիթ ենք ունենում շփվելու ստանալու նրա վեհապար օրհնությունը։ Ամենայն հայոց կաթողիկոսի մասնակցությամբ տեղի ունեցավ հայ գրողների և հասարակական գործիչների հոգեհանգստի արարողություն։ Ռուզաննա Վարդերեսյան, Սուրենտեր Գրիգորյան, Հայլուր, Թբիլիսի։ Իսկական հրաշք, որ վեր է մարդկային բանականությունից։ Հատված ծառի բնին խաչի առեղծվածային հայտնությունը արտաշապցիները ընկալում են որպես երկնային նշան ու որոշել են այդ վայրում մատուր կառուցել և կոչել գյուտ խաչ, ի նշան հայտնաբերված քրիստոնեական խորհրդանիշի։ Վերերկրային անսպասելի ուղերձներից ցնցված է ոչ միայն քաղաքը, կտրված հացեն ու բնին հայկական հավասարաթև խաչն է 3 գամերով, իսկ հացեն ու բաժանված մյուս մասերի վրա Սուրբ Հոգու խորհուրդ ունեցող աղավնու պատկերն է Հովանես Ավետարանչի խորհրդանիշը համարվող արծիվը ու Մարտիրոս Ավետարանչին խորհրդանշող ցուլը։ Իսկական հրաշքի հականատեսներից է Հայկուշ Ասլանյանը։ Սա Քրիստոսի խաչելության պատկերը կարելի է համարել, որ սրանք 3 գամերն են, որով գամեցին Քրիստոսին։ Իսկ սա գլխավերևն է, որը չգանվեց, չորրորդ գամը չեղավ։ Եվ սա այդ հավասարաթև խաչի պատկերն է մեզ փոխանցում։ Չնուտ հայկական խաչ է։ Անձեռակերտած խաչը հայտնաբերել է Արտաշացի մարզիչներից մեկը։ Ղեկավարության փորձությամբ հատելիս է եղել մարզադպրոցի պատի հարևանությամբ հասակառած և մեկնարկելի շինարարության խանգարող 15 տարեկան 5 հացենիները և դրանցից վերջինի բունը էլեկտրական սողոցին հանձնելիս խնդիրներ է ունեցել շարժիչի հետ։ Գործիքը հրաժարվել է աշխատել։ Մի քանի անգամ ես փորձեցի, նորից էլ հանգնում էր ու ջղայնացա, էլ էս ծերիշ չկտրեցի, մի անգամից վերցրեցի շարժիչը, գազ տված, տարա հենց այդ քոքից մի 80 մի մետր հեռավորության վրա կտրեցի, ուրեմն իմ առաջ դուրս եկավ այս։
Տեսածի զարմացած մարզիչը հասկացել է, որ գործ ունի նախախնամության հետ, թե չէ ինչու պետք է սղոցն իրեն պարտադրել գործը որտեղից սկսեր, որտեղ ավարտեր։ Իսկ եթե այնպես լիներ, որ գերանի 10-12 սանտիմետրանոց հատվածը, որի մեջ հայտնաբերվել է խաչը, ի հայտ չգար, ձմռանը կրակի բաժին էր դառնալու։ Փաստորեն խաչը այսքան տարածության մեջ էր, ամբողջ 3-4 մետր ծառի մեջից խաչը կտրվավ այս ուղիղ այս խաչի մեջտեղից։ Խաչներ մեջ կրող հացն ու 12 սանտիմետրանոց հատվածը բաժանել են մասերը և ավելի զարմացել դրանցից յուրաքանչյուրի ետնամասում այլ պատկերներ հայտնաբերելով։ Մեկում սուրբ հոգու խորհուրդ ունեցող աղավնու պատկերն է կամ Հովհաննես Ավետարանչի խորհրդանիշը համարվող արծիվը, իսկ մյուսում Մարկոս Ավետարանչին խորհրդանշող ցուլն է։ Երևույթը ականատեսները մեկ բառով են բնորոշում՝ հրաշք։ Քրիստոս ինքը ասում է, նույնիսկ մի տերև, երբ որոնկնում է ծառից, աստծոգիտությունը կայտեղ։ Մեծ մասը եկեղեցուց այնքան է հեռացել, որ ինչ տեսակ մեղքեր ասես գործում է, ու դրա համար նաև Աստված այսպիսի նշաններ է տալիս։ Հրաշքի թեման քննարկում է ամենուր քննություններից անը շրջանում, անգամ թեման դպրոցներում չեն շրջանցում։ Երբ մենք նայում ենք սովորական կտրված ծառի կոճղին, տեսնում ենք այնտեղ տարեկան օղակները տարբեր գույների են, չէ՞։ Այս նույն ձևով ես մտածում եմ, որ հնարավոր է պարզապես խաչի ձևով է դուրս եկել այդ օղակների փոխարեն այդ բնանյութը, բայց հնարավոր է նաև աստվածային ինչ-որ մի պատկեր է, թեկուզ է մարդկանց վիշացնելու համար, թեկուզ մարդկային կյանքի կարգավորման համար։ Հնաբնակ արտաշացիների հիշում են, որ քաղաքի այս հատվածում մի խաչքար է եղել, իրենց ասելով Գևորգ Մարզպետունու խաչքարը։ Դրա հարևանությամբ նաև մի ծառ է եղել, որի ճյուղերից հավատացյալները թելեր ու գործվածքի կտորներ են կապել, դրանց մեջ ամփոփելով իրենց նպատակները։ Կան վկայություններ, որ խաչքարն անհետացել է Հայաստանը բնակ ադրբեջանցների ձեռքով։ Անձեռակրթ խաչի հայտնությունը ոմանք անհետացած խաչքարի ու ծառի հետ են կապում։ Իսկ նրանք, որ ակամա սղոցի ատամներին հանձնեցին խաչն ամփոփող հացենին, հիմա փորձում են վերածնուն տալ ծառին, արմատները կրկին հողին վերադարձնելով։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Քոչարյան, Հայլուր։ Արցախն ու Լոռին ամրապնդում են բարեկամությունը, պատմական ընդհանուր անցյալին գումարվում է նաև տնտեսական ու սոցիալական ներկան։ Արդեն գործնական ուսումնասիրությունների ու պայմանավորվածությունների համար Արցախն այցելել ալավերտցիները, հավանաբար կլինի նաև պատասխան այցը։ Այս նախաձեռնությունը հատկապես կարևոր է երիտասարդների միջև առավել աշխուժ ու ամուր գործնական ու նաև բարեկամական կապեր ստեղծելու համար։ 250 տարվա հանքարդյունաբերական ավանդույթներով Ալավերդին իր մասնագետների կորիզով արդեն 9 տարի է Բեզ Մեթալս ընկերության շնորհիվ ուղակի և անուղակի իմաստով ներկայացված է Արցախի Դրմբոն գյուղում։ Սակայն Արցախ-Լոռի կապի ակունքները նաև պատմության էջերում են ամրագրված։ 1885-ին Գուգարքի Գյուրիկյան թագաժառանգները հեռանում են Արցախ, իսկ 1880-ականներին Ղարաբաղի մելիքները տիրանում են Լոռու հնամենի ցուրտապ քաղաքին, ստանում դսեղն ուշնող գյուղերը Լոռու բեռն ու Օձյունը։ Այսպես 3 Արցախի մելիքներն էին գնում Լոռի, այսօր Ալավերդու հանքագործներն են գալիս Արցախ։ Ամեն բան ճիշտ է, հայրենիքը մեկն է։ Իսկ Արցախ Լոռի նոր կամրջի հեղինակները, Վալեքս խումբ ընկերությունները, բարեկամության նոր ավանդույթներ են ձևավորում մեկ մտահոգությունից դրթված։ Ամենակարևոր բաց թողումը այս բոլոր անկախության 20 տարիների ընթացքում իմ կարծիքով նա է, որ Հայաստանի ազգաբնակության ճնշող մեծամասնությունը, իսկ այդ թիվը որոշ վիճակագրական տվյալներով անցնում է 85%-ը, երբևիցե չի եղել Արցախ։ Եվ այսպես հերակա պատկերացումներ ունի այս հողի մասին, այս հայրենիքի մասին և այս հողի մարդկանց մասին։ Համագործակցության խորացման ու արդյունավետության բարձրացման հերանգարին, չօգտագործված ռեսուրսների բացահայտման անհրաժեշտության մասին հայրենաճանաչության երորիայով Արցախում գտնվող 83 հոգանոց պատվիրակությանը խոսք ասաց նաև Արցախի խորհրդարանի ղեկավարը։ Իդեմս Բեզ Մեթալս ընկերության Լոռու մարզը Արցախի այսօրվա կյանքում շատ լուրջ ներկայություն է ապահովել, իսկ դա նշանակում է նաև ծանրակշիռ մասնակցություն այն բոլոր ծրագրերին, որոնք ամրապնդում են Հայկական երկրորդ հանրապետության պետականությունը նրա սոցիալ-տնտեսական բաղադրիչով հանդերձ։ Ալավերդու ավականու անդամներից, մտավորականներից, հասարակական գործիչներից ու ուսանողներից կազմված պատվիրակությունը գլխավորում էր Ալավերդու քաղաքապետը։ Համերգ, ընթրիկ, գանձասար, ամառած շփումներ Արցախի պետական համալսարանում, հագեցած գրաֆիկի ոսկե պահն անշուշտ ոսկու հանքն է դրմբոնում։ Ոսկի նաև պատի վրա շարածա, որ դուրս գաք, ամեն մեկից մի կտոր տալու են։ Արցախի տնտեսության առաջատարը Բեզ Մեթալսը առաջամարտիկ է նաև գաղափարական դաշտում։ Մեծ նշանակություն տալով նման միջոցառման խորհրդին, հավաստիացնում է, ծրագիրը շարունակական է լինելու։ Արդյունքում երիտասարդներն այսպես առաջնորդվում են մի պարզ ու հայտնի ճշմարտությամբ։ Ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 100 անգամ լսել։ Մենք բավականին ինֆորմացիա ունենք
մեր հայրենիքի մասին, Արցախ աշխարհի մասին, բայց անպայման սեփական աչքով տեսնելը ուրիշ է։ Յուրաքանչյուր երիտասարդ պետք է լինի Լեռնային Ղարաբաղում, որպեսզի հասկանա Լեռնային Ղարաբաղի կարևորությունը Հայաստանի մեր հայրենիքի համար։ Լեռնային Ղարաբաղում լինելով երիտասարդը ավելի լավ պատկերացնի, թե ինչու նա պետք է ծառայի Հայաստանի Հանրապետության բանակում, պաշտպանի այս հողը։ Իսկ պատվիրակության կազմում գտնվող Փարիզի մխտարամշակութային կենտրոնի տնօրեն Հարություն Վարդապետ Ոստիկյանն էլ, տեսնելով համընդհանուր ոգևորությունն ու լսելով վառ ու անմոռաս տպավորությունները, իր վերջակետն է դնում։ Պատմական մեծ կետրոնն է, որ մենք բարեբախտաբար ազատագրեցինք փարպարոշներու ցերքեն, որ եւ մենք չենք տալիս։ Ուզի ամերիկան որոշի, ուզի ռուսաստան, մենք չենք տալ։ Մերի Դավթյան, Սամվել Սահյան, Հալուր, Արցախ։ Հայոց ցեղասպանության ճանաչման օրինագիծը վերադառնում է ամերիկյան օրենսդիրի օրակարգ։ Միացյալ Նահանգների հայկական համագումարի փոխանցումը երեքշաբթի կոնգրեսի աշխատանքը վերսկսելու հետ միասին ներկայացուցիչների պալատի հայկական հանձնախմբի անդամները կոնգրեսի ղեկավարությանը կներկայացնեն հայոց մեծ եղեռնի ճանաչման նոր օրինագիծը։ Հունիսի 8-ին կոնգրեսականներ Ադամ Շիֆը, Ֆրենկ Փալոնը, Էդ Ռոյսը եւ Ռոբերտ Տոլդը նամակ են հղել իրենց գործընկերներին կոչանելով միանալ օրինագծին։ Օրենսդիրները հիշեցրել են, որ իրավագետ Ռաֆայել Լեմկինը ցեղասպանություն բարձրը մշակելիս կատի ունեցել հայերի զանգվածային ջարդերը։ Կոնգրեսականները հիշեցրել են, որ ցեղասպանության տարիներին ամերիկյան մամուլը բազմիցս անդրադարձել է զանգվածային ջարդերի թեմային։ Մեր արխիվներում առկա են հազարավոր հեռագրեր, զեկույցներ, վկայություններ, լուսանկարներ եւ այլ վավերագրեր այն մասին, որ բնաջնջումը կրել է կանխամտածված բնույթ, նշված է նամակում։ Վաշինգտոնում մեր թղթակցի տեղեկություններով նոր օրինագիծը բովանդակային առումով հիմնականում կրկնելու է նախորդ գումարման կոնգրեսում շրջանառվող 252-րդ օրինագծի։ Կանադահայ երիտասարդները երորյա հացադուլ են հայտարարել, այն տևելու է 72 ժամ եւ կապված է Թուրքիայում վաղակայանալի կենտրությունների հետ։ Հայ երիտասարդ դաց դաշնակցության Տորոնտոյի գրասենյակի ակտիվիստները բողոքում են Անկարայի իշխանությունների կողմից հայ ցեղասպանության մերժողականության, ինչպես նաեւ երկրի փոքրամասնությունների հանդեպ խտրական քաղաքականություն վարելու դեմ։ Հայ երիտասարդները հայտարարել են, որ ցանկանում են նաեւ անձամբ կրել այն զրկանքների մի մասը, որոնց ենթարկվեցին հայերը 96 տարի առաջ։ «Մենք այստեղ ենք կիսելու մեր պապերի տարապանքների չնչին հատվածը», հայտարարել են նրանք։ Հացադուլը կվերաճի բողոքի հանրահավաքի, որտեղի կունենա հունիսի 13-ին Տորոնտոյում Թուրքիայի հյուպատոսության առջև։ Մասնակիցները միաժամանակ կդիմեն նաև կանադական իշխանություններին, պահանջելով Թուրքիայում մարդու իրավունքների ոտնահարման հարցը ներառել Օտավայի արտաքին քաղաքականության օրակարգում։ Եվ որքան վճռական օրը մոտենում է, այնքան Թուրքիայում թեժանում է նախընտրական պայքարը։ Երեք Էրզրումի, Արդվինի եւ Անատոլիայի ընտրողների հետ իրենց վերջին հանդիպումներն են անցկացրել մրցաշարի գլխավոր ախոյանները՝ գործող վարչապետ, արդարություն եւ զարգացում կուսակցության առաջնորդ Թայիպ Էրդողանն ու ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցության ղեկավար Քլչ Դարողլուն։ Տեսաբանների կանխատեսմամբ խորհրդարանական ընտրություններում կհաղթի Էրդողանի կառավարող կուսակցությունը։ Այդ ընդվկայում նաեւ հարցումները, որոնց տվյալները վարչապետին 45-ից 47% ձայն են խոստանում։ Էրդողանը ձգտում է մեջլիսում բացարձակ մեծամասնություն ձեռք բերել, որպեսզի կարողանա իրականացնել սահմանադրությունը փոխելու իր վաղեմի ցանկությունը։ Էրդողանի գլխավոր մրցակից Քլչդարօղլուն ընտրողներին զգուշացրել է, կառավարող կուսակցության վերընտրվելու դեպքում Թուրքիայի ժողովրդին սպասում է ավելի բռնապետական ռեժիմ, քան այսօր կան արաբական մի շարք երկրներում։ Թեժ ընտրարշավը Թուրքիայում առանց զոհերի չի անցել։ Բիտլիսի շրջաններից մեկում հայտնաբերվել է դեմոկրատական կուսակցության կողմից առաջադրված պատգամավորության թեկնածու Բեդրի Ադրի Դիակը։ Մանրամասներ չեն հաղորդվում, միայն նշվում է, որ թեկնածուն սպանությունից մեկ օր առաջ անհետացել էր։ Թեկնածուների թվում են նաև Էրգենեկոնի գծով մի շարք ձերբակալվածներ, մասնավորապես ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցության անդամ, այժմ բանտում գտնվող Մուստաֆա Բալբայը, որն առաջադրվել էր Իզմիր քաղաքից։ Զոնգուլդաղից էլ ընտրապայքարին մասնակցում է Էրգենեկոնի գծով մեկ այլ ձերբակալված Մեհմեդ Հաբերալը, Ստամբուլից կասկածյալ պաշտոնաթող գեներալ Չեթին Դողանը։ 9 միլիոն ընտրող ունեցող Ստամբուլից պայքարում են նաև երկու գլխավոր հակառակորդները՝ վարչապետ Էրդողանը եւ ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցությունից Քլչդարօղլուն։ Ընտրությունների նախորդին Թուզլաքաղաքում ելույթ է ունեցել Ռեջեփ Էրդողանը։ Նրա խոսքով, երբ իր ղեկավարած կուսակցությունը եկավ իշխանության 2002 թվականից ի վեր Թուրքիայի համախառն ներքին արդյունքը եռապատկվեց։ Էրդողանը նաև հպարտացել է, թե իր վարչապետության օրոք լուծել է քրդական խնդիրը։ «Միայն մեր կուսակցությունից մեջլիսում 60 քուրդ կա», հայտարարել է նա։ Ի դեպ, անգլիական Guardian-ը նկատում է, որ եթե կառավարությունը չլուծի քրդերի մայրենի լեզվի ազատության եւ ազգային ինքնավարության հարցը, կսկսվեն քաղաքացիական
հայկական անհնազանդության լայնածավալ միջոցառումներ, որոնք կարող են վերաճել ներքին պատերազմի։ Մեկ այլ բրիտանական բարբերական էկոնոմիստը գրել է, որ գուցե եւ Էրդողանի քվեներն այս ընտրություններում ավելանան, սակայն դա չի ավելացնի միջազգային հանրության կողմից նրա անձի հանդեպ հարգանքը։ Հայկարամ Նահապետյան, Հայլուր։ Լիբիայի առաջնորդ Մուամար Քադաֆին դարձյալ նամակ է հղել ամերիկյան ղեկավարության, այս անգամ նա հայտնել է, որ պատրաստ է դադարեցնել կրակն ու բանակցությունների նստել ապստամբների հետ, միայն թե Միացյալ Նահանգների միջնորդությամբ։ Ամերիկյան մամուլն այս առաջարկը դիտում է որպես յուրատեսակ արձագանք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նոր որոշմանը, որը ռազմական գործողության ընթացքում Քադաֆիի ֆիզիկական ոչնչացման հնարավորությունը չի բացառում։ Ամերիկյան կողմը նամակին առայժմ լրությամբ է պատասխանել։ Նախորդ օրը կատաղի մարտեր են տեղի ունեցել Լիբիայի հյուսիսարևմտյան Միսրաթա քաղաքի համար, Քադաֆիին հավատարիմ ուժերի ու խռովարարների միջև ընդհարումների հետևանքով զոհվել է առնվազն 31 և վիրավորվել մոտ 160 մարդ։ Կռիվներ են ընդացել նաև Գադամես և Զլիթան քաղաքներում։ Լիբիայում ու Աֆղանստանում ՆԱՏՕ-ի ոչ այնքան արդյունավետ գործողությունները վրդովել են Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Ռոբերտ Գեյցին։ Նա դաշտակիցներին քննադատել է անբավարար քաղաքական կամք ցուցաբերելու և ռազմական գործողություններին լիարժեք չմասնակցելու համար։ Լիբիայի օթային արձակումներին դաշինքի 28 անդամներից մասնակցում են միայն 8-ը։ Դաշինքի առավելություններից օգտվելու դիմաց պետք է կիսել նաև նրա ռիսկերն ու ծախսերը, ընդգծել է Գեյցը։ Պենտագոնի ղեկավարի խոսքով ներկա միտումները պահպանելու դեպքում ՆԱՏՕ-ն կարող է անկենսունակ կազմակերպության վերածվել։ Գեյցը զգուշացրել է, դաշինքն անհետաձգելի փոփոխությունների կարիք ունի, հակառակ դեպքում նրան սպասում է մշուշոտ, եթե չասենք մռայլ ապագա։ Եվրոպական դաշնակիցները Պենտագոնի ղեկավարի ելույթին դեռ չեն արձանագրել։ Այսօր իր գործունեության սկզբի մասին է հայտարարել Եվրասիական ինտեգրացիա հասարակական կազմակերպությունը, որի նախագահ Բաբկեն Հարությունյանը հայտարարել է, թե չնայած 10-նորյա գործունեությանը, կազմակերպությունն արդեն իսկ ունի շուրջ 500 երիտասարդ։ Եվրասիական ինտեգրացիա հասարակական կազմակերպությունն առաջին համաժողովի ընթացքում հռչակել է այն սկզբունքները, որոնց պիտի փորձի հավատարիմ մնալ։ Նորաստեղծ կառույցի ղեկավարի խոսքով իրենք համարում են, որ Հայաստանը պիտի շարունակի խորացնել գործակցությունը Ռուսաստանի հետ անվտանգության ոլորտում և ամեն կերպ փորձի անդամակցել Եվրազիայի։ Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններին վերաբերող այս մոտեցումը Լևոն Սարդարյանն է ներկայացնում։ Արևելք թե արևմուտք հարցն իր բոլոր հնարավոր պատասխաններով թերևս եղել և մնում է Հայաստանի բոլոր ժամանակների ամենաառանցքային ճամփաբաժանը։ Ճիշտ է, եղել են ժամանակներ, երբ պատասխանի փնտրտուքն ավելի շատ հանգեցրել է ներքին դիմակայության, քան խնդրի լուծման։ Այժմ նույնպես գոնե հասարակական մակարդակով հնչում են բազմաթիվ, իսկ որոշ դեպքերում իրարամերժ կարծիքներ, որոնք եթե փորձենք ճակերտազերծել, հուշում են, որ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա ընդհանուր հայտարարի գալու ուղին դեռևս փշոտ է։ Եվրասիական ինտեգրացիա հետազոտական հասարակական կազմակերպությունը կոչ է անում առարկայական քայլեր իրականացնել Հայաստանի Եվրասիական տնտեսական ընկերակցության, Ռուսաստանի Դաշնություն, Բելարուս, Ղազախստան միասնական մարքսյան միության անդամակցության, հանդես գալ միասնական դրամային միջոցի ստեղծման առաջարկության, ինչպես նաև շարունակել ակտիվ աշխատանքները ՀԱԿԿ շրջանակներում։ Ըստ էության, այս պնդումը մի կողմից չի հակասում գլոբալացման համընդհանուր միտումներին, մյուս կողմից, սակայն, սա այն մոդելն է, որն ըստ էության ունի բացառման որոշակի տարրեր։ Կենտրոնանալ մի ուղղության վրա կնշանակի լիովին անտեսել մյուսը, ինչը Եվրասիայի խաչմերուկում գտնվող Հայաստանի համար անթույլատրելի շռայլություն կարող է համարվել։ Թերևս հենց այդ իսկ պատճառով Հայաստանը, լինելով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամներից մեկը և շարունակելով մնալ անկախ պետությունների համագործակցության ակտիվ անդամ, բազմիցս հայտարարել է, թե շարունակում է կարևորագույն տեղ տալ Եվրոպայի հետ ինտեգրացիոն գործընթացներին։ Ճիշտ է, շեշտը դնելով այդ հասկացության զուտ քաղաքական և տնտեսական բաղկացուցիչների վրա։ Առաջատարը եվրոինտեգրման գործընթացում կարող ենք ասել այդ կառույցներից առայժմ Եվրամիության ուսերին է պատասխանատվությունը, նրա կողմից բոլոր նախաձեռնությունները հաշվի առնելով։ Այս ընթացքում և հաշվի առնելով Եվրամիության պատրաստակամությունը և մեր արտաքին քաղաքական առաջնահերթությունները, հնարավորությունները, կարծում եմ գործընթացը որևէ սահմանափակումների հանդիպել, խոչընդոտների հանդիպել չի կարող։ Այսուհանդերձ եվրոպական քաղաքական ուղղությունը բացարձակապես չի նշանակում, թե Հայաստանը կարող է կամ պետք է անտեսի արևելքը, քանի որ հենց այնտեղ են ձևավորվում ուժային կենտրոններ, որոնք բազմաթիվ քաղաքագետների պնդմամբ շատ մոտ ապագայում, եթե չեն փոխարինելու, ապա գոնե լրջորեն հակակցրելու են ներկայում գոյություն ունեցող աշխարհաքաղաքական մեծ խաղացողներին։ Խոսքը մասնավորապես վերաբերում է Չինաստանին ու Հնդկաստանին, որոնք այժմ ոչ միայն հսկայական տեմպերով զարգանում են, այլև հավակնում են գերակա դիրք ձեռք բերել Եվրասիական քաղաքական քարտեզում։
Չինաստանը, ինչպես դուք նշեցիք, արդեն ինքնին նախաձեռնություն արտահայտում է վերջին արտգործնախարարի այցը Հայաստան, այդ մասին էր վկայում Հնդկաստանի հետ հաշվի առնելով մեր երկարատև պատմությունը։ Նաև այս ընթացքում պետք է վերջին զարգացումները հաշվի առնել, մասնավորապես խոսքս Ադրբեջանի չմիավորման շարժման անդամակցության մասին է։ Պետք է հիշենք այս կառույցում, որ մեզ համար բավականին բարեկամ, այսպես ասած, երկրներ կան, որոնցից մեկն էլ հենց Հնդկաստանն է, որոնց այդ համագործակցությունը նաև կարևոր կարող է լինել այս համատեքստում։ Լևոն Սարդարյան, Էդգար Դավթյան, Հայլուր։ 18 տարի առաջ, հունիսի 12-ին Արցախի հողում իր վերջին հանգրվանը գտավ Մոնթեն։ Ազգային և Արցախի հերոս Մոնթե Մելքոնյանը չուներ զինվորական կրթություն դասական իմաստով։ Նա ծնվել, մեծացել էր Ամերիկայում, ավարտել էր Բերքլիի համալսարանը, 7 լեզու գիտեր, շրջել էր 64 երկրում, մասնագիտությամբ հնագետ էր, բայց նրա բոլոր մտքերը, ծրագրերն ու նպատակները Հայաստանի շուրջ էին, որտեղ հայկական հարց կար, Մոնթեն այնտեղ էր։ Հայրենասեր մարդ, որը մաքարում էր և փորձում կազմակերպել ու իրականացնել Հայաստանի ռազմավարությունը, պատմելով Մոնթեի մասին, ասել է նրա մտերիմ ընկեր Վահե Շահմուրադյանը։ 1978 թվին, երբ Լիբանանում պատերազմական իրավիճակ էր և Բուրջ Համուդի 70,000 հայությունը վտանգված, Մոնթեն թողեց ամեն ինչ և միանգամից եկավ Բեյրութ հայկական թաղերի պաշտպանության համար։ Հետո դեպքերը նրան բերեցին երկրորդ ամենամեծ գաղթօջախ՝ Իրան։ Երբ սկսվեց Արցախի ազատամարտը, Մոնթեն արդեն մեծ փորձ ուներ և լեռնային, և պարտիզանական, և ճակատային գործողություններում։ Թեև զինվորական կրթություն չուներ, բայց ամեն ինչ անում էր կանոններով, ասել է լեգենդար կոմանդոսը, Մոնթեին ռազմական տաղանդից բացի բնութագրելով որպես գաղափարի մարտիկ, որին հատուկ էին պատիվն ու ողջամտությունը։ Իսկ մտերիմ ընկերոջ խոսքով նրա ամենաշլացուցիչ հատկանիշը անկեղծությունն էր, որ գերում էր ժողովրդին։ Ինչ որ դրաձեր առաջ է, ոչ թե կատարում էր, գերակատարում էր։ Ինքը ուներ իր ճակատը, չէ՞, գնաց ուրիշ ճակատներ ազատեց։ Քալբաջարը ու Մարտունի իր շնորհիվ էր, էլի։ Մոնթեի մոտ նահանջ գոյություն չունի։ Դիրք ու զանգում են, ասում են, «Ավո, ստարայ չունենք, պետք է տանք երկը»։ Ասում են, «Առաջ, ուշադիր եղեք»։ Ասում են, «Պիտի մենք տանք դիրք»։ Ասում են, «Առաջ»։ Իրեն չի հետաքրքրում նահանջ, չկա իր մեջ նա։ Շատ ինչ ճշմ, ասում են, «Սպասի, 15 րոպե»։ Եվ այդպես հրաշ, ասում ենք, հետին գրավում։ Չվող թռչունների համար տարանցիկ ուղի համարվող Սևանի ավազանը թևավորների մի մասի համար այնքան գրավիչ է, որ նրանք այստեղ մնում են կլոր տարի։ Նման միտում նկատվում է հատկապես վերջին 3 տարիների։ Այստեղ մշտապես բնակվող թռչնատեսակների թիվն ավելացել է, չվողներն էլ Սևանը սերնդի շարունակման համար հարմար վայր են համարում։ Մոտ 4 տասնյակ տեսակի թռչուններ գարնանն առաջին ամիսներին այստեղ ձվադրում են և միայն աշնան սկզբին հեռանում արդեն ձագուկների հետ։ Իդեպ բոլոր նրանց համար, ում չի հաջողվի ճիշտ ժամանակին լինել Սևանում ու տեսնել թևավորների բազմազանությունը, այդ հնարավորությունը իհարկե մասամբ տալիս է Սևան ազգային պարկի բնապահպանական թանգարանը։ Գեղարքունիքի մարզում ըստ թռչնաբանների ուսումնասիրությունների գրանցված է մոտ 276 թռչնատեսակ։ Դրանք ներառում են ցամաքային, ջրլող և գիշատիչ տարատեսակները։ Այդ թռչունների զգալի մասի բնադրավայրերն հանդիսանում են Սևանի լճափնյա ճահճային հատվածները, որոնք ծառայում են նաև որպես թաքստոցներ։ Կապված Սևանը լճի մակարդակի բարձրացման և իջեցման հետ, Սևանի ավազանի թռչնաշխարհի տեսականին ժամանակի ընթացքում փոփոխությունների է ենթարկվել։ Լճի մակարդակի անկման պարագայում Սևանում բնադրող շատ տեսակներ անհետացել են կամ հայտնվել կարմիր գրքում, սակայն ջրի մակարդակի բարձրացումը պատկերն աստիճանաբար փոխում է։ Վերջին 3 տարիների ուրեմն շատ մեծ փոփոխություններ ա եղել մեր ուսումնասիրությունների հետևանքով, ուրեմն ավելացել է մեր թռչնաշխարը, կարող եմ թվարկել դրանց տեսակը, ուրեմն հիմնականում քաջահավը, որ բնադրվում է, արդեն սկսել է բնադրվել, տարգալակտուցը և կվակվան։ Մասնագետները Սևանի ավազանն համարում են միգրացիոն ուղի թռչունների համար։ Չույի ժամանակ որոշ թռչնատեսակներ չհամակերպվելով ավազանի բնակլիմայական պայմաններին շարունակում են իրենց ճանապարհը, իսկ որոշ տեսակներ էլ նույն հատվածում կանգառ են կատարում։ Այդ հատվածներից Սևանալճի շրջակայքում հատկապես առանձնանում է Ճայերի կղզին և Գիլի գետի ավազանը, որտեղ շուրջ տարին անցուդարձի մեջ են հատկապես որորները, առյուրներն ու բադերի որոշ տեսակներ։ Թվով կարելի ասել արդեն 36 տեսակի թռչուններ բնադրվում են հենց Սևանում գարնան ամիսներին, վաղ գարնանը, ուրեմն ձվադրում են 60-62 օր ինկուբացիայի ժամանակահատվածն է, ուրեմն մեծացնում են ձագերին և օգոստոսի վերջերին, սեպտեմբերին չվում են տաք երկրներ։
Կան թռչունների մոտ 30 տարատեսակ էլ, որոնք Սևանի ավազան են գալիս Աշնանը եւ հեռանում Վաղ Գարնանը։ Դրանցից կռնչան բադը, լայնակիտ բադը, նետապոչ բադը, մարտիմների մի քանի տեսակներ, ունենք դեպքեր նաեւ տարեխն է ձմեռում մեր մոտ, կարողանում են սնունդը հայթատել եւ եղանակային պայմանները բավարարում են, այդ պատճառով այդ թռչունները ձմեռում են մեզ մոտ։ Մարզում ինչպես բնադրող, այնպես էլ չվող թռչունների լավագույն նմուշներ են պահպանվում Սևան ազգային պարկի բնապահպանական թանգարանում։ Այն գործել սկսել է 1986 թվականից։ Այստեղ ցուցադրվող 67 տեսականին բավարար տեղեկություններ կարող է տալ ցանկացած այցելուի մարզի թռչնաշխարհի պատմության վերաբերյալ։ Մարզի թռչնաբանները հավատացած են, որ ավազանի երբեմնի թռչնատեսակները ջրի մակարդակի բարձրացման հետ տարեց տարի կհամալրեն երկվորների շարքերը։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Հայլուր։ Ֆրանսիացի սոցիոլոգների վերջին հետազոտությունը ցույց է տվել, որ նախորդ տարվա համեմատ եվրոպացիները սկսել են ավելի շատ դիմել էքստրասենսների ու մոգերի օգնությանը։ Դրա պատճառների թվում են աշխարհի կործանման մասին հաճախակի դարձած հաղորդագրությունները եւ առողջապահական ապահովագրության թանկ գները։ Իսկ թե ինչու են հայաստանցիները դիմում էքստրասենսներին ու մոգերին եւ ովքեր են այդ ոլորտի հայ ամենահայտնի մասնագետները, պարզել է հատուկ ռեպորտաժը։ Հրաշքների աշխարհում թողարկումը կարող եք դիտել այսօր երեկոյան Զինուժից անմիջապես հետո։ Նրանց դիմում են, երբ այլևս դիմելու էլ ոչ մի տեղ չկա։ Հիվանդների սննդական փոփոխություն չեմ անում։ Ովքեր են նրանք, էքստրասենսները, եւ արդյոք գուշակում են ապագան, փորձել է հատուկ ռեպորտաժը։ Մի որ ժամանակից հետո ճանապարհորդելու հնարավորություն։ Հատուկ այս թողարկման համար Երևանը ժամանել ԱՊՀ ամենահայտնի էքստրասենս Սեդա Վարդանյանը։ Սա իմ զաշիտանն է։ Մեր խնդրանքով նա բացահայտում է Երևանյան չբացահայտված կողոպուտներից մեկը։ Կազմակերպված է դա եղել։ Սկիզբը երկու հոգի, 2, 1, 2, 4 որսն եմ տեսնում գլխավոր դերերում։ Արդյոք նա տասի իրական գողերին։ Միայն առաջի տարն եմ ասում։ Եվ վերջապես, ով է Բատիկյան գյուղի բնակիչ Տիկին Վարսիկը։ Ինչ զբաղված է։ Գավառցի գուշակ էքստրասենս Սեդան ու բուժող Վահակն, ովքեր են նրանք եւ ինչ են ընդունած հրաշքների աշխարհում։ Ավելի քան 5000 երազանք հայտնվել է բաց երկնքի տակ։ Հյուսիսային պողոտայում փուչիկների ֆլեշմոբին են մասնակցել ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետության մարզերի երիտասարդները։ Բալոն ֆիեստա, այսինքն փուչիկների շքերթ միջոցառումը հայտնի է ամբողջ աշխարհում։ Երիտասարդները հավաքվում են մի վայրում, թղթին հանձնում իրենց ամենանվիրական երազանքները, գցում փուչիկի մեջ ու բաց թողնում դեպի երկինք։ Հայաստանում գունավոր փուչիկների միջոցառումն անցկացվում է առաջին, բայց ոչ վերջին անգամ, խոստացել են կազմակերպիչները։ Գունազարդ երկնքի հեղինակները Հայաստանի երիտասարդական հիմնադրամի ներկայացուցիչներն են։ Միջոցառման ընթացքում բարձր տրամադրությունն ապահովվել ու բարձր ռիթմիկ երաժշտության հետ միասին զուգորդվել են գունազարդ երկնքի տակ մատուցված անակնկալներով։ Տարեկան 1 օր ու կես ժամով Հայաստանի ֆլեշմոբ դիվիզիոնը կոչ է անում բոլոր ցանկացողներին մասնակցել գիրք կարդալու արդեն ամենամյա ակցիային։ Սոցիալական կայքերի միջոցով տարածվող ակցիային նախորդ 350 հոգու փոխարեն այս տարի մասնակցում է մոտ 700 ընթերցասեր։ Գրքերը մասնակիցներն իրենց հետ բերում են, ավելին ցանկության դեպքում հարևանների համար բարձրաձայն կարդում։ Ակցիան տևում է մոտ կես ժամ, բայց ցանկացողները կարող են ավարտել գիրքն ու նոր միայն հեռանալ։ Այս ֆլեշմոբին ընթերցել, ինչպես նաև տեսագրել ու մեզ է փոխանցել Տիգրան Դանիելյանը։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, հայլուրը ցույց կտա հետագա թողարկումներում։